Ողջույն, այսօր պատրաստելու ենք շատ համեղ և գեղեցիկ կոտլետներ։ Խոսքը Կևյան կոտլետների մասին է։ Պատրաստելու ենք հավի աղացած կրծքամսով։ Եվ այսպես մեզ անհրաժեշտ է։ Հաց, ես վերցրել եմ 200 գրամ։ Կտրատում ենք, վրան ավելացնում 350 մլլիլիտր սենյակային ջերմաստիճանի կաթ, իհարկե նախապես եռացնելուց հետո։ Եվ թողնում, որ լավ փափկի։ Ցանկալի է, որ հացը լինի ոչ թարմ վիճակում։ Վերցնում ենք 1.5 կիլոգրամ հավի կրծքամիս, լվանում, կտրատում, ապա անցկացնում մսաղացով։ Միսն աղալուց հետո մսաղացով անցկացնում ենք նաև արդեն փափկած հացը։ Աղացած մասային ավելացնում ենք թասի հատակին մնացած կաթը, եթե իհարկե այն մնացել է։ Խառնուրդին ավելացնում ենք աղ և սև պղպեղս ճաշակի և լավ խառնում։ Խճողակը պատրաստ է, ուրիշ ոչինչ ավելացնելու անհրաժեշտություն չկա։ Առանձին թասի մեջ կոտրում ենք ձու, վրան ավելացնում աղ և լավ հարում։ Ընդհանուր առմամբ ես օգտագործել եմ 12 ձու։ Վերցնում ենք նաև պաքսի մատ, որի պատրաստման եղանակը կա իմ ալիքում։ Օգտագործել եմ մոտ 600 գրամ։ Վերցնում ենք նաև սառը վիճակում գտնվող մասերի բաժանված կարակ։ Օգտագործել եմ մոտ 100-150 գրամ։ Իհարկե դա կախված է նրանից, թե մեկ կոտլետի մեջ որքան կարակ կդնեք։ Սկսում ենք ձևավորել կոտլետները։ Վերցնում ենք խճողակից մի փոքր զանգված, մեջտեղում կարակ դնում, տալիս կոտլետի տեսք, ապա անկղմում մեկ ձվի մեջ, մեկ պաքսի մատի, այդպես կրկնում 3 անգամ։ Այս կոտլետները ցանկալի է պատրաստել 3 էտապով։ Իսկ եթե չունեք ժամանակ և հնարավորություններ, կարող եք պատրաստել 2 էտապով, այսինքն պաքսի մատի և ձվի մեջ ընկղմել 2 անգամ։ Իհարկե այսպես ավելի շատ պաքսի մատ և ձու է օգտագործվում, քան 2 անգամով։ Նույն եղանակով պատրաստում ենք մնացած կոտլետները։ Պատրաստի կոտլետները դնում ենք սկուտեղի վրա և տեղափոխում սառցե խցիկ։ Սառելուց հետո դրանք լցնում ենք սննդային տոպրակների մեջ և պահում սառցե խցիկում։ Օգտագործելուց առաջ հանում ենք, թողնում հալվի և տապակում ձեթի մեջ բոլոր կողմերից։ Այս եղանակով պատրաստած կոտլետների միջից կարակը չի արտահոսում, շնորհիվ նրա վրայի կեղևի։ Այդ է պատճառը, որ պաքսի մատի և ձվի մեջ ընկղմում ենք 3 անգամ, որպեսզի կեղևը լինի հաստ և կարակը դուրս չգա։ Ահա տեսեք, կարակը մնացել է ներսում։ Որպեսզի ավելի պատկերավոր լինի, ես կոտլետները կսեղմեմ ձեռքով։ Ահա տեսեք, որքան հյութալի և գեղեցիկ տեսք ունի։ Եվ այսպես կոտլետները պատրաստ են։ Ուզով եմ բաղադրատոմսը ձեզ տուր եկավ և անպայման տեղ կգտնի ձեր խոհանոցում։ Իսկ այսօր այսքանը, բարի ախորժակ։